քիչ առաջ, քանի որ հանրային բավականին լայն արձագանք է գտել, ազգային ժողովի դահլիճում տեղի ունեցածի մասին երկու բառով պարզաբանում տամ, հետո հարց ու պատասխանի ֆորմատով կշարունակենք։ Ինչպես այսօր մեր բազմահազար հեռուստադիտողներ եւ իհարկե ինտերնետին հետևող քաղաքացիներ լրահոսին հետևող ականատես եղան, առավոտնից բավականին թեժ քննարկումներ են գնում ազգային ժողովում եւ մասնավորապես խնդիրը վերաբերվում է նրան, որ մեր ընդդիմադիր գործընկերները, ինչպես միշտ, ինչ իրենք հայտնվել են ազգային ժողովի դահլիճում, բերում են այնպիսի թեզեր, որոնք վերաբերվում են Հայաստանի իշխանությունների պետության ունեցած թե բանակցային գործընթացները և թե վարած քաղաքականությունը հարցականի տակ դնելուն, այսինքն դնելուն այնպիսի ուղեծրի մեջ, իբր թե մենք Հայաստանի օրինական և ընտրված լեգիտիմ իշխանությունները չենք փոխեցնում մեր վարմունքները և արարքները իշխան Հայաստանի Հանրապետության։ Այն նման դրսևորում նաև ստացվեց այսօրվա քննարկումների և ելույթների տրամաբանության մեջ, և երբ փաստացի Հայաստանի անունից Թուրքիայի Հանրապետության հետ բանակցող Ռուբեն Ռուբինյանի անունը փորձվեց շարքվել, պիտակավորվել իբր Թուրքիայի ազգային գործակալ լինելու այսպես շրջանակներում, տոնց կես քայլերով, կես հայտարարություններով փորձելով նման մտայնություն ստեղծել։ Դրան ի պատասխան իհարկե Ռուբեն Ռուբինյանը բավականին կոշտ արձագանքեց, և ըստ էության իմ ելույթը, որի ընթացքում էլ հենց կարելի ասել, որ այդ սուր իրավիճակի կուլմինացիան եղավ, առաջին կետով իհարկե ելույթը չավարտվեց, ես այսօր հնարավորություն կունենամ ավարտելու, ես խոսում էի նրա մասին, որ չի կարելի գնալ այն տրամաբանությամբ, որ որևէ պաշտոնյայի անձի ինչ-որ ժամանակահատվածում որևէ երկրում եղած լինելու հանգամանքը ազգային ժողովի ամբիոնից զուգահեռել ազդեցության գործակալ լինելու, այսպես ոչ ուղղակի կապ չունի, ոչ ուղղակի այսպես մեկնաբանություններով, և զուգահեռ տարա նրա հետ, և ասացի, որ այդ տրամաբանությունը նույնն է, ինչ որ որևէ մեկի անունը կամ ազգանունը կամ որևէ այլ ըստ քիմքի և ճաշակի հանգամանք բերել և նույնականացնել և դնել նույն կողի տակ, ինչ որ կարելի ազդեցության գործակալի մասին խոսել։ Եվ ըստ էության ես ավարտեմ, էլի։ Ես ավարտեմ, էլի։ Ուրեմն իմ ելույթի ընթացքում ազգային ժողովի դահլիճից հնչել է վիրավորանք, իմ հասցեին, ես ճիշտ է խոսքիս ընթացքում չեմ լսել այդ վիրավորանքը, բայց իմ գործընկերները ինձ ասացին, որ ուղիղ վիրավորանք է հնչեցվել իմ հասցեին ընդդիմադիր խմբակցության պատգամավորներից մեկի կողմից, ես հույս ունեմ, որ նման դրսևորումները իրենց արձագանքը կգտնեն թե իրենց խմբակցության կողմից, և թե հուսով եմ, որ այդ մեր գործընկերը համապատասխան գործողությունների կդիմի։ Եվ դրանից հետո ըստ էության դահլիճում սրվեց իրավիճակը, որի արդյունքում հայտարարվեց ընդմիջում, և հիմա մենք Եկեք օրակարգը չշեղենք, հանրությանը շատ չի հետաքրքրում, դուք այստեղ հերթական անգամ վիճեցիք, չվիճեցիք միմյանց հետ, կոնկրետ պատասխանեք, ինչ բանակցություններ են եղել և ինչու պիտի հանրությունը մի քանի նախադասությամբ բավարարվի, եթե խոսքը վերաբերում է Թուրքիայի հետ բանակցություններին։ Հիշեցնեմ, օրեր առաջ բանակցություններից սահմանին կրկին լարված էր, մենք էլ գիտենք, թե Ադրբեջանին ով է հովանավորում։ Հարգելի գործընկերներ և սիրելի հայրենակիցներ, Հայաստանի անկախությունից ի վեր Հայաստանի սահմանները լարված են, և մենք խաղաղ պայմաններում հազարավոր զոհեր ենք ունեցել 90-91 թվականից սկսած, թե պատերազմի ընթացքում, թե խաղաղ պայմաններում, և կարծում եմ, որ խաղաղ խաղաղության օրակարգը, որը
մենք հիմա առաջ ենք տանում եւ մեր ժողովրդից դրա համար քվենք ստացել, հենց միտվածը նրան, որ կարողանանք սահմանների եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը որ առաջ ապահովել, որպեսզի այլևս խաղաղ պայմաններում զինվորներ չզոհվեն, որպեսզի այլևս Հայաստանը պատերազմների մեջ չհայտնվի։ Ինչ վերաբերվում է բանախոսի տարած բանակցություններին, դրա մասին այսօր ազգային ժողովի ամբիոնից մանրամասն եւ հանգամանալից խոսել է պարոն Ռոբինյանը, եւ նաեւ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դա ընդամենը առաջին հանդիպումն էր բանախոսների եւ նորմալ է, որ շատ ինֆորմացիա չկա, որին առանց դրոշին գնացել եւ դրա մասին նույնպես խոսվել է։ Եվ խնդրում եմ, որպեսզի եթե հավելյալ հարցեր ունեք բանակցությունների վերաբերյալ, կոնկրետ մենք ինչ օրակարգ ենք գնում հանդիպումների, պարոն Արշակյան, կուլտուր ավարտել, ինչ օրակարգ ենք սպասելիքը, մենք հստակեցրած ունենք, մենք ինչ ենք ակնկալում Թուրքիայից։ Այո, մեր օրակարգը չի փոխվել, անկախ Հայաստանի բոլոր իշխանությունները հայտարարել են, որ մեր օրակարգը թուրքերի հետ խոսելու հետևյալն է, որ առանց նախապայմանների Թուրքիայի հետ սահմանները պիտի բացվեն եւ հաստատվեն նորմալ հարաբերություններ, դիվանագիտական հարաբերություններ։ Սա է օրակարգը, օրակարգը չի փոխվել եւ դրա մասին նաեւ հայտարարվել է բաց իլուր ամբողջ աշխարհը։ Եվ ի դեպ նաեւ ցանկանում եմ ասել, որ այսինքն ձեր օրակարգը չի տարբերվում մյուս բոլոր նախագահների օրակարգից, ճիշտ եմ ասում։ Կոնկրետ հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ ես ասացի։ Այսինքն ցեղասպանության ճանաչման միջազգային ճանաչման գործընթացը չի դադարեցվելու։ Հարգելի՛ս, իմ խոսքի մեջ ցեղասպանության մասին կամ որևէ այլ նախապայմանների մասին դուք խոսք լսեցիք։ Եթե հիշում եք, առանց նախապայմանների արտահայտությունը դա հին է, դա մշտապես հարաբերություններ վերսկսման ժամանակ գործածվել է, բայց եթե հիշում եք այդ հարաբերությունների ինչ որ փուլում, նորից նախապայմանը առաջ քաշվել եւ բիժեցվել է գործընթացը։ Մեր կողմից վերջինը, այո, Թուրքիայի կողմից հիմա ինչ վստահություն կա եւ ինչ նախադրյալներ կան, որ այդ նույն նախապայմանները առաջ չեն քաշվի այս իշխանության պարագայում, որը շատ ավելի հեշտ անկալելի է թշնամի պետության համար։ Լավ հարց եք տալիս, այո, այդ նման ռիսկ կա եւ հիմա էլ այդ ռիսկը գոյություն ունի։ Հույս ունենք, որ այնուամենայնիվ մեզ կհաջողվի նաեւ միջազգային մեր գործընկերների հետ համագործակցության արդյունքում, դուք ես ուզում եի շարունակել դրա մասին եմ ուզում խոսել։ Դուք գիտեք նաև, որ Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ է տեղի ունենում այս հանդիպումները եւ բանակցությունները, եւ իրենց արտգործնախարարությունը նույնպես դրական է արձագանքում այս մտնոլորտին, հա, քննարկման մտնոլորտին, կառավարական մտնոլորտին, եւ հույս ունեմ, որ նաև մեր միջազգային գործընկերների օգնությամբ մենք կարողանանք սահմանների բացելու հարցը, դիվանագիտական հարաբերությունները հաստատելու հարցը լուծել, եւ դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Պարոն Արշակյան, որևէ պայմանավորվածություն այդ հանդիպման ընթացքում տվյալ օրակարգի շուրջ ձեռք բերվել է, ի՞նչ են ընդհանրապես։ Եթե նա մի փոքր ասել, թե սա քաղաքի բոլորիս հետաքրքրող հարց է, հասկանան, հաջորդ հանդիպման օրինակ շարունակություն է լինելու կամ ինչ որ կետից, որովհետեւ ասում եք, դուք ձեր կետից եք բանացում։ Ասեք, ի՞նչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Տեսեք, ուրեմ առաջին հանդիպումն է տեղի ունեցել, մարդիկ ծանոթացել են, մեր կողմը իր օրակարգն է առաջ բերել, թե մենք ինչով ենք հետաքրքրված, թուրքական կողմը իր օրակարգն է առաջ բերել, թե ինչով է հետաքրքրված, տեղի ունեցել քննարկում։ Այդ քննարկումից հետո կողմերը գնացել են իրենց մայրաքաղաքներ ճշգրտելու, քննարկելու այդ օրակարգային հարցերը։ Մենք ինչով ենք հետաքրքրված։ Ասացի արդեն, այսօր արդեն 4 անգամ դրա մասին խոսել եմ։ Սիրելի հայրենակիցներ, մենք հետաքրքրված ենք սահմանների առանց նախապայմանների սահմանների բացումով եւ հարաբերությունների նորմալիզացմամբ, այսինքն դիվանագիտական հարաբերությունների հաստատմամբ։ Ինչու՞ պիտի օրինակ Թուրքիան դրան համաձայնի։ Հարգելի գործընկերներ, բոլոր բանակցությունների մեջ կողմերը ունեն իրենց շահերը, իրենց պայմանները, Ռուբեն Ռուբինյանը ի վիճակի է հայկական շահ պաշտպանել եւ պահպանել։
Ես առաջարկում եմ, քանի որ այս Եվ ինչու ընտրվեց հենց նա, որպես տեղնացու, պարոն Հակոբ, պարոն Արշակյան, ներեցեք, ինչու հենց ինքը, ինչու հենց Ռուբինյանը։ Դուք որոշել եք այսօր միշտ այս երկխոսության մեջ լինել։ Եթե ինքը այդքան շուտ ինքնատիրապետումը կորցնում է, դուցե բանակցությունների ժամանակին Ռուբեն Ռուբինյանը իր ինքնատիրապետումը չի կորցնում, անցի։ Հայկական քաղաքացին նրան, որ թուրք-ադրբեջանական կողմը հրաժարվի Զանգեզուրյան միջանցքից։ Ներողություն եմ խնդրում, դուք դեռ շատ կոնկրետ հարց եք տալիս, ես առաջարկում եմ նման հարցերի մասին չքննարկենք, որովհետև ինչից է հրաժարվել, ինչից իրենց ընկալումը Զանգեզուրյան միջանցքից։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ միջազգային միջանցքային տրամաբանություն մենք չենք քննարկելու, այնպես ինչպես մենք ենք հասկանում։ Եթե մեր գործընկերները ուրիշ կերպ են հասկանում այդ միջանցքային տրամաբանությունը, դա պետք է թղթին տրվի, հասկանանք դա ինչ է, ինչ որ իրենք մտածում են, որպեսզի դա քննարկման ենթարկվի։ Հակառակ դեպքում մենք չենք քննարկելու որևէ միջազգային և չենք քննարկում նման տրամաբանություն։ Ինչ են ուզում Հայաստանի սուվը։ Որևէ պայմանավորվածություն ձեռքբերվել է։ Ասացի, պայմանավորվածությունը ձեռք բերվել, որ մարդիկ վերադառնան իրենց մայրաքաղաքներ եւ այդ օրակարգների շուրջ մնան քննարկումներ։ Ես խնդրում եմ, էլի, եթե կարելի է հայ-թուրքական բանակցությունների վերաբերյալ, մենք ունենք բանակնաց, ով որ ինքը ֆիզիկապես ներմուծած բանակցություն։ Այո, ես ինչքան որ Ռուբինյանը գալի, եթե այդքան ինքնավստահեր, թող ես քանի որ ազգային ժողովի նախագահի պարտականություններն եմ կատարում եւ այսօր միջադեպ է տեղի ունեցել, միջադեպի վերաբերյալ ինձ լրագրողները հարցեր են հնչեցրել, եթե ձեր համար կարևոր է, միգուցե։ Եվ դրա համար որոշել եմ բոլոր լրագրողների հետ հանդիպել եւ հարցերի պատասխանը տալ։ Եթե այլ հարցեր էլ կան, այլ հարցերին նույնպես անդրադառնում ենք եւ ես պատասխանում եմ։ Թուրքիայում ներքին քննարկումների հետևում է օրինակ Խալյակ Փաշա կոմիտեի հայտարարությունը, որոնք 4 նախապայմաններ առաջ քաշվում, գիտեք, այդ հարևան պետությունների հետ տարածքային ամբողջականության օրակարգում։ Նախին փոխոսնակը։ Հետևում եք ներքին քննարկումների եւ արդյոք Թուրքիան այնպես քալ պիտի անի, որը կվրդովեցնի օրինակ իրենց հասարակության, այսինքն իրենց շահնեն սպասարկելու, թե այսպես եկել են մեզ դավություն անեն։ Գործում եք այդպես ըստեղության ներկայացնելը։ Արգելի գործընկերներ, ցանկացած քննարկումների ընթացքում հասարակության տարբեր շերտեր, տարբեր կազմակերպություններ իրենց կարծիքներն են հայտնում, ոչ միայն Թուրքիայում, նաև Հայաստանում, նաև Սփյուռքում։ Բայց Էրդողանն էր Թուրքիայի հայկական ղեկավարից քարտեզը վերցրել։ Նաև Սփյուռքի հայկական կազմակերպություններում եւ այս առումով ես չեմ պատրաստվում մեկնաբանել այս կամ այն հասարակական կազմակերպության, միության կամ ինչ-որ մեկի հայտարարությունները, կան բանակցներ, կան արտաքին կապերի, արտաքին հարցերի նախարարություններ, քաղաքականություններ տանող մարդիկ եւ նրանց գործողությունների մեջ տրամաբանությունը հանգել է նրան, որ բանակցներ են ներկայացրել, որոնք իրար հետ խոսում են այս հարցերի շուրջ։ Հիմա ես չեմ պատրաստվում մեկնաբանել որևէ հասարակական կազմակերպություն։ Հայաստանը կարմիր գծեր ունի, բացի Զանգեզուրի միջանցքից, դուք ընդհանրապես տեղի եկեք, իշխանությունը որոշել է այսպես ասած իր համար։ Կարմիր գծեր ունի եւ դրանք ֆիքսված են մեր սահմանադրությամբ։ Պարոն Աշակյան, ինչպես է ստացվում, երբ որ իշխանությունը բանակցում է կամ հանդիպում է մեր ճշտամ երկրների ղեկավարների կամ ներկայացուցիչների հետ, այսպես կառուցողական լավ մտնում է աշխատում, նրանք այդ մասին հայտարարում, բայց իրենց հայրենակիցների հետ մեկ դարիճում չեն կարողանում այսպես լեզու գտնել ու անընդհատ այս խնդիրներն առաջանում։ Ինչի հետ է կապված, ինչու չեք կարողանում դուք ձեր հայրենակիցների հետ ինձ մեղադրանք ողոց։ Մեղադրանքը նախորդ իշխանության ներկայացումը։ Ընդհանուր հարցը ինչու՞ն է կա։ Ավելի գործընկերներ։ Սա մասին իհարկե խոսել ենք, բայց ես ավելի հանգամանալից կխոսեմ։ Մենք գործ ունենք մի ընդդիմադիր ֆրակցիայի հետ, ընդ որում սա չի նշանակում, որ դրասոցը ես ընդունում եմ։ Նման բան չկա, ճշտամական մտնողտ ըստեղության ազգային ժողովի դարիճում չկա։ Կա որոշակի բանավեճեր եւ որոշակի ծրվածություն։ Եվ ես ասեմ, թե դա ինչու է այդպես։ Որովհետև մեր գործընկերները շատ կառուցողական են եւ ես մենք բազմաթիվ անգամ դրա մասին հայտարարել եմ, բայց հարցը հետեւյալի մասին է։ Հայաստանը ունի օրինակ արտաքին քաղաքական դաշտում օրակարգ։ Այդ օրակարգի շուրջ արդյոք ընդդիմությունը պետք է նույն ծիրի մեջ լինի, թե ոչ։ Նույն շահերն է հետապնդում, թե ոչ։ Եթե այո, ապա արտաքին բոլոր կազմակերպությունների խորհրդարանական վեհաժողովներից, բարեկամական խմբերից, ինչի համար է հրաժարվել որևէ ֆորմատով մասնակցելու։ Եթե իրենց խմբակցությունում, օրինակ,
Դե պատճառաբանությունը այն է, որ որոշ իրենց խմբակցության պատգամավորներ իրավունք չունեն դուրս գալու, որովհետև քրեական տարբեր գործերով հետապնդվում են։ Եվ իրենց ոստիկանություն ունեն, դուք ցույց չեք տալիս։ Եվ իրավապահ մարմինները փակել են իրենց երկի իրավունքները։ Մենք ունենք, մենք ունենք, Ժորժ ջան, մենք ունենք նախադեպեր, երբ որ այս կամային պետական կամ քաղաքական գործիչը փախուստի մեջ է գտնվում տարբեր արտերկիններում, հիմա չենք կարողանում իրենց վերման ենթարկել, որպեսզի դատարանում խոսեն։ Եվ կամ քննման ցուցմունք տան։ Հիմա մենք ուզում ենք նորից այդ նախադեպերը ունենալով նոր նախադեպեր ստեղծել։ Խավլիցի ես որևէ մեկին չեմ ուզում մեղադրել, միջև իր դատական վիճերի կայացումը։ Բայց մենք ունենք նման նախադեպեր եւս ամբիոնիցել 100 անգամ դրա մասին խոսվել է։ Հիմա եթե իրավապահ մարմինները որոշել են, որ իրանք չպետք է բացակայեն, ես կամ որ ազգային ժողովի նախագահ կամ որևէ պատգամավոր չի կարող գնալ եւ իրենց քննել, որպեսզի ցույց չտա։ Նպաստում նրան, որ ինչ որ բաների հարցում, այսինքն նմանատիպ հարցերում եւ իրավապահ մարմինների եւ այլ առաջնորդ փոխզիջում այն դիրքերից առաջնորդ։ Ես դուք ինձ օրինակ, կոնկրետ օրինակ դրեք, որտեղ չի առաջնորդում այդ երկրի շահով, ես ասում եմ, որ հետեւյալը, եթե կա Հայաստանի միջազգային տարբեր արենաներում շահեր, ապա այդ շահերի շուրջ մեր բոլորի ջանքերը պիտի մեկտեղված լինեն։ Եվ այդպես եղել է տարիներով ազգային ժողովի բոլոր պատգամավորները, եվրոպական խորհրդի, ՄԱԿ-ի տարբեր ամբյոններում, ՀԱՊԿ-ի, ԱՊՀ-ի տարբեր հարթակներում ունեցել են միասնական դիրքորոշումներ, միասնական քվեարկություններ, միասնական հայտարարություններ, որովհետև արտաքին աշխարհի համար Հայաստանը մեկ է։ Այսինքն մեր համար, եթե որ մենք նայում ենք դուրս, մենք չենք տարանջատում Հայաստանում մի մասը մեզ ընտրել է, թե մի մասը մեզ չի ընտրել։ Մենք գտնում ենք, որ մենք Հայաստանի շահերն ենք պաշտպանում եւ պարտավոր ենք դրա համար։ Լավ, թույլ տվեք։ Դրա համար աշխատավարձ ենք ստանում, դրա համար աշխատանքի ենք գալիս։